Parevtes, այսօր Թեքիամշակույթյան միության West Coast-ի, այսինքն Արևմտյան ափի Ամերիկայի Բեշկետունյան գետրոնին ցեզեդենք հայրենի մտավորական քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյան։ Մեզ համար բադիվ է, որ այսօր ծեր սուր ժամանակ եմ մեզի դրամատրեցիք, այսօրվա մեր ասաբակույթի եւ ասցերնարգը գազմագերբված է ասշրջանի մասնաճյուղերուն կողմէ եւ մենք արդեն պատրաստ ենք ամեն ցևով շատ անշուշտ հոգեշունչ թեր պատկամ առնելու Ատկի անգախ դեղեցություններ առնելու գիտեք ամեն օր արդյունքն մինչև իրգուն մի քանի անգամ արդեն ամեն ինչ կփոխվի մեր Արցախը վիրավոր է մեր հայրենիքը վիրավոր է մենք բոլորս հատկաբակով ենք եւ վստահ ենք որ հաղթելու ենք ցեզի հետ ենք եւ այսօր անհամբեր կսպասենք որ դուք ինչ ցեվով մեզի as ամենու մեջ հույս պիտի ներշնչեք վստահ եմ որ ցեր ունեցած դվյալները ամբողջ եղած կացության մասին մեզի պիտի vocation չեն եւ մենք պիտի շարունակենք մեր երթը դեպի հաղթանակ Ինձ հետ այսօր պիտի մասնակցին, ես հիմա պիտի խնդրեմ մեր այսօրվա հավաքույթին ընթացքը հարցազրույցին Դիգին Լիլիթ Քեհեյանը, որ Լիլիթը մեր մտավորական դիգիններն է եւ ինքը Լոս Անջելեսի մասնաճյուղի վարչականուհի է Բարոն Քևոր Քալեբյանը, որ ինքը Ղեկավար է, գուսակցական ղեկավար է Ռամգավարազական գուսակցության մեջ եւ ընդհանրապես ասկային ամեն հարցերով շատ մոդ է եւ գեհդեվի հատկապես Արցախին եւ հայրենիքի լուրերով ինքը Հայաստանը ավարտած է եւ մասնակցությամբ ջարդարաբեդ է Իսկ անգանտի մեզի ունենք բարոն Հարութ Տերթավիթյանը, որ մեր Լոս Անջելեսի քաղուտի հայտնի թեմքերեն է մտավորական նոր սերունդ մշակույթային միության մեջ է հայտնի ասկային, հայտնի քաղաքական վերլուծող եւ աս խումբը ցեզի հետ են այսօր ես հիմա պիտի փոխանցեմ որ ծեր հարցերը դան ցեզի հաջողություն կմաղթեմ շնորհակալություն ծեր ժամին համար հատուկ շնորհակալություն նաեւ բարոն Սակո Արյանին որ թույլատրեց այսօրվա մեզ հաղորդումը Ռամեցեք դիգինի Բարև ձեզ պարոն Շիրինյան Բարև Ամենայն հայոց բանաստեղծը Հովանես Թումանյանը իթիվս բազում այլ ստեղծագործությունների նաև հեղինակ է շատ ու շատ քարյակների, որոնք իր իսկ հեղինակի բնութագրմամբ շատ իմաստուն են, իր հեղինակի հոգու կենսագրությունն են, դրանք շատ սեղմ են, շատ բովանդակալից եւ իմաստալից։ Եվ ես այսօր մեր հարցազրույցը ուզում եմ սկսել վարպետի շատ գեղեցիկ քառատողերից մեկով Բերանն առնոտ մարդակերը էնամբան հազար դարում հազիվ դարավ մարդասպան Ձերքերն առնոտ գնում է նա դեռ կամկար եւ հեռու է դեպի մարդը իր ճամփան Ահավասիկ Հովանես Թումանյանը այս քառատողը գրել է 1918 թվականին, շուրջ 1 դար առաջ, որը ցավալիորեն արդիական է նաև այսօր։ Մենք այսօր գործ ունենք այնպիսի ագրեսոր երկրների հետ, ինչպիսին Թուրքիան է, Ադրբեջանը եւ Թուրքիայի ձեռամբ Ադրբեջան ներմուծված ահաբեկչական խմբավորումները։ Իմ առաջին հարցը հետեւյալն է։ Հայաստանի Հանրապետության վարչապետը Նիկոլ Փաշինյանը 2 օր առաջ հանդիպում ունեցավ արտախորհրդարանական ուժերի հետ։ Գիտենք, որ այդ հանդիպման ընթացքում քննարկումներ չեն եղել, հանդիպումը եղել է զուտ տեղեկատվական բնույթի, այդ իսկ պատճառով չենք հարցնում ինչպիսի տեղեկատվություն է փոխանցվել միմյանց, գիտենք, որ այն եղել է փակ հանդիպում, ինչպես ասացինք, այդուհանդերձ հետաքրքրում է մի հարց Ինչ նպատակ են հետապնդում նման հանդիպումները եւ ինչով կարող են օգտակար լինել ներկայիս իրավիճակին։ Խնդրեմ։ Գիտեք, դժվարանում եմ ասեմ բովանդակության մասին, որտեղ ոչինչ ուրեմն չի հաղորդվել ինձ համար արտախորհրդարանական այդ
ուժերը ոչինչ չեն ներկայացնում, արժեք ժողովրդի մեջ առավել ևս, բայց իշխանությունը բնականաբար իր հաշիվներն ունի եւ ինչ որ հաշվով դա արել է, որևէ բան չեմ տեսնում, ոչ արտառոց բան եմ տեսնում, ոչ էլ մի սպասելիք ունեմ։ Ես կարող եմ ասել մի բան ուրիշ, ընդհանրական ասեմ, որտեղ դա վարչապետի գրասենյակը կարող է մեկնաբանել։ Ես երբեք ինձ թույլ չեմ տալիս այն ինչ որ իշխանությանն է ներկայացնեմ ես կարող եմ կարծիք ասել եւ մնում այդ շրջանակի մեջ։ Այդ շրջանակը բոլոր դեպքերում մի սեգմենտ է, թող ոչ սպյուրքը, ոչ հայրենիքում եղածները չմտածեն, թե շատ մեծ ազդեցություն ունեն, բայց դե խոսակցություն է եղել, ես չգիտեմ, մի խոսքով դա ինձ հետաքրքիր թեմա չի։ Ես մնացածը կարող եմ ասել այն ինչ որ ես ընկալում եմ, որովհետեւ անհանգիստ վիճակ է պարզ է Հայաստանի շուրջ, Արցախի շուրջ, բայց Հայաստանում շատ հանգիստ է վիճակը։ Ես ասեմ, որ ուրեմն կայուն, խանդավառ, զուսպ, իհարկե ցավը մեջը բնական է, կան երիտասարդներ են կորցնում, մեզ համար յուրաքանչյուրի կյանքը շատ թանկ է, մանավանդ այս բաներով, ուրեմն երկրում որևէ խնդրեմ չկա, եւ բոլորը տրամադրված են բանով, որ հաղթում ենք եւ հաղթելու ենք։ Սա նոր երևույթ է իմ տեսածի մեջ, մեր քաղաքական հարյուրավոր տարիների պատմության մեջ, եւ այստեղ ուզում եմ անցնել այն խնդրին, որ ինչ ես տեսնում եմ։ Ես վաղուց գիտեք, որ քանի տարի է երկար ժամանակ ասում էի, որ Հայաստանը չի կարող կայունություն ստանալ, եթե քրեապ դուրս չի գալու։ Դա միշտ պատերազմներ է ծնել, եւ Քուրարաքսյան Հայաստանը պիտի լինի, հիմա փակագծերը բաց են։ Ես կարծում եմ, որ արևելյան Հայաստանի ամբողջականացումը մեր համազգային իդեալի է վերածվել, բայց մարդիկ հասկանում են նաեւ, որ առանց այդ կայունության դա չի կարող լինել։ Հիմա կարող են խնդիրը լուծել, թե չէ։ Ես վստահ եմ, որ այո, որտեղ պատկերացումները փոխվում են, ուրեմն ընկալումները փոխվում են եւ այդ ընկալումների մեջ թիվը կարծես արժեք չունի։ Այլապես 80 միլիոնանոց ուրեմն Թուրքիա 10 միլիոն ադրբեջանցի, բայց դա սուտ թիվ է, էքսպերտային գնահատականով 4-5 միլիոն են, ուրեմն, բայց դե թուրքական գիտեք այդ մամուլը, պատկերները եւ այլն։ Եվ այսպես մոջահեդներ, որ դուք անվանում եք իսլամիստներ, նայած որ երկրի տեսանկյունով ինչպիսի վտանգ են, եւ այլն, բայց այս օրերին մենք ես ոչ թե դիտում եմ այդ դրանց ուժերը եւ այլն, այլ դիտում եմ բոլորովին ուրիշ բան, էկրանից տեսնում եմ զինվորներին, ինչպես դուք նաեւ, եւ նրանց հրամանատարներին, գեներալներին, զորավարներին եւ նրանց դեմքին ուշադիր եղեք, շատ լուսավոր է դեմքերը, շատ ոգեղենություն կա մեջը։ Եվ ես կարծում եմ, որ հեղափոխությունը մեր ժողովրդի կյանքով, ես որ անմիջապես նվիրվեցի հեղափոխության պաշտպանության իմ ընկերներ համախոհներով, մենք որոշեցինք կանգնել հեղափոխության կողքին, լինել թիկունք եւ այդպես էլ մնում ենք այսօր եւ չկեղծեցինք ոչինչ, որովհետեւ դա մեր փրկություններ ոչ թե կմահանայինք ընդհանրապես, այլ մեր առաջընթացի նախապայմաններ, որը հաջողությամբ ուրեմն իրականացավ իր դժվարություններով հանդերձ եւ այդ գործը հիմա գնում է եւ ես այստեղ վստահեցնում եմ ձեզ դուք հիշեցիք Թումանյանին անշուշտ դա այդպես է բայց կարծում եմ որ դա մի քիչ պետք է խմբագրենք ես հիշեցի Վահան Թեքեյանին ուրեմն մեր քրիստոնեական արժե համակարգը ոգեղենությունը եւ այստեղ տեղափոխվենք ես առաջագործական Հայաստանին հավատում եմ եւ հավատում եմ ուրեմն մեր հայրենիքին որպես առաջագործության միջավայրի, ինչպես այդպես, եւ կարծում եմ, որ այսօր այդ վերակենդանացող իր արքետիպը, նախածին հատկանիշները վերականգնող հայ զինվորն է կռվում եւ պատկերավոր ես վերջերս ասեցի, կարծում եմ լսած կլինեք, որ կարծես թե Վահագնի բոցեղեն ժայթքումներից ծնվել այս պատերազմը եւ իրական է այդպես եւ այդ բոցերից ծնվում է նոր Հայաստանը
Սա կարծում եմ, որ Հայաստանի անկախության պատերազմն է եւ մեր վերադարձի արմատների վերընձյուղումն է նոր մակարդակով, նոր վիճակով։ Դրա համար էլ շատ ոչ մեկին հասկանալի չէ, թե ինչպես կարող է 2.5-3 միլիոնանոց ժողովուրդը հայրենիքում, կարողանալ խնդիր լուծել, բայց մեծ քաղաքագիտությունը շատ առաջ է մղում։ Ասեցի ոգեղենությունը, դրա համար հիշեցի Վահան Թեքեյանին, հայրմերի նույնիսկ արժևորում ինք ունի գրած նման բաներ, չէ՞, գիտեք։ Հիմա մենք քաղաքագիտորեն կարող ենք ասել, որ եթե 3 այսքանով է, մենք ասել ձեզ հետ միասին, ես սպյուրք բառը շատ քիչ եմ օգտագործում, հազվագյուտ։ Սպյուրք բառ ես չունեմ, իմ լեքսիկոնում չունեմ, որտեղ ինձ համար արժեք չունի, մենք մի ժողովուրդ ենք, ինչ-ինչ հանգամանքներով ստացվել է մի բան։ Հիմա մենք քաղաքագիտության ընկալումով ցանցային պետություն ենք։ Ցանցային պետություն ենք երկիր մոլորակով եւ այդ ցանցային պետության ենք վերածում։ Այդ պետությունը հեղափոխություն արեց, այդ պետությունը պաշտպանում այսօր Արցախը, ավելի շուտ էսպես ասեմ, Հայաստանի արևելյան հյուսիսային հատվածում դաժան գրոհներ է մղում եւ հայրենիքն ազատագրում։ Ես կարող եմ ասել, եթե իրադարձությունները չունենան հանկարծ կատեգորիկ զարգացումներ, ես դա չեմ նախատեսում, բայց բոլոր դեպքերում ենթադրենք, այսօր մենք փաստորեն ոսոխին, արյուն լվակ գզակ այդ ոսոխին արնակամ ենք արել բանակի իմաստով, եթե թիվը եւ այլն չնայենք, դա արդեն բանդայի վերածվող հորդա է եւ մսաղացում է, ըստ էության այդ Արաքսի հոտում Ստալինգրադի ճակատամարտ է տեղի ունենում, հիշում եք գերմանացիները լցրին, որպեսզի հարց լուծեն, իրենք լցրեցին ասկյարին, տեխնիկա, լցրեցին եւ այլն, որպեսզի անցնեն մեղրիով դեպի Որդուպատ եւ ցամաքային կապ առաջացնեն Թուրանի համար։ Ես սա է կարծում եմ, այս անգամա ռազմավարական ենթատեքստը, որը բան է լինում, էլի թաքցվում էր, Ստեփանակերտը կարծում եմ երկրորդական խնդիր էր այդ բարակայում, այնպես որ մենք Ադրբեջանը արնակամ է եղել այդ իմաստով, ռազմավարական ոչ մի խնդիր չի լուծել, զինտեխնիկան, տանկերը, այդ հարվածային ուժը, այսօր կարծեմ հաղորդեցին 560 թե ինչ տանկ է եւ այլն խփվել եւ ռուսների աչքը լույս, փող պետք է տան նորից 500 տանկ գնեն, ահռելի առևտրի բան է բացվում։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, մենք շրջադարձ ենք ապրում եւ ես կարծում եմ, որ մեր իրականության մեջ այդ ոգեղեն հայը, որովհետեւ մեր ռեսուրսը բավարար չի, սպյուրք եւ այլն, բայց այն չի ինչ որ Թուրքիայի եւ մենք ուրեմն նոր արձանագրություն տանենք Արցախ փիլիսոփայության իմաստով, որ քանակական կուտակումները երբեմն տալիս են ոչ այն որակական անցումները, երբեմն շատ ավելին, սա հեգելյան փիլիսոփայության օրենքի նոր ընկալում է, քանակի որակի փոփոխության վստահ եմ, որ դուք հիշեք դա, եւ հիմա որակը շատ ավելին է անում եւ հեղափոխությունը կարծող եմ ասել, այսպես ասեմ, մեր ժողովրդի գիտակցությունը արմատապես փոխեց, զինվորինը հաստատ եւ դուք չեք տեսնի ուրիշ պատերազմ, երբ մարդիկ ռազմի դաշտում դաժան տանկերի տան ժպիտով են կռվում։ Բարելով են գրվում, այսպես ուրեմն, այնպես որ նախածին հայը վերադառնում է, մենք մաքրվում ենք մեր այդ ձեռքբերովի հատկանիշներից եւ սա այս ուժիտեն ոչ մեկը չի կարող ուրեմն կանգնել։ Ամփոփեմ խոսքս հետեւյալով, որ մենք վերածվել ենք այսօր Կովկասում եւ տարածաշրջանում արդեն մեր բանակի, մեր նոր գեներալիտետի, էլ մանվելի սա բանակը չի, Սերժի բանակը չի, բոլորովին հեղափոխական բանակը այնպես կարող է համատել, այնպես ինչպես բուրբոններից հետո Ֆրանսիայի հեղափոխական բանակն էր Նապոլեոնի գլխավորությամբ, այս բանակը Հայաստանը վերածել է զինուժի համար գործոն, իսկ Հայաստանի Հանրապետություն Արցախ գումարած, ես երբ որ կասեմ Հայաստան, երկուսը միասին հասկանանք, ուրեմն նա դառնում է քաղաքական անկախ միավոր, մենք մեր անկախությունը նվաճում ենք արյան գնով, չէ՞ որ Արցախյան ազատամարտում ըստ էության մենք անկախության պատերազմ չենք մղել, մենք ազգային ազատագրական պատերազմ ենք մղել հանգամանքների բերումով, այնպես որ ամեն ինչ նորմալ է եւ տալիս է նվազագույն կորուստներ, բայց ավելին պիտի պահանջենք առավելագույն
նվազագույն կորուստներով։ Կարծում եմ, որ հաղթանակը մոտ է։ Ես իմ մտքի մեջ գիտեմ, որ հաղթել ենք, բայց զգուշանում եմ ասել, որտեղ կարող են ասել ինչու սխալվեցել եք։ Մենք հաղթել ենք արդեն։ Բայց դա բավարար չի։ Մեր ազգային նպատակը դուք պետք է պինդ մնաք, շունչները տեղը, լավ փող աշխատեք, մենք Արևելյան Հայաստան պետք է ամբողջականացնենք։ Հայերեն Հայաստան, շուտ պետք է գանք եւ Նախիջևան եւ այլն, այս անգամ ոչ մեկը մեզ չպետք է կանգնեցնի եւ ես փոխանցեմ նաեւ հետեւյալը, որ վարչապետի այն խոսքը, որ չգնաց, առաջին դեպքն է, որ Հայաստանի վարչապետը հրաժարվում է բանակցությունների գնալուց հաղթողի դիրքից, խոսելիք չունեն։ Ուրեմն վարչապետը եւ իշխ կառավարություն ունի 100%-ի ուրեմն հենա վստահություն 100% ասենք 90 ենթադրենք, բացարձակ վստահություն ունի այն կուսակցությունը, որ ես եմ կազմակերպում իմ ընկերների հետ, քրիստոնյա դեմոկրատական կուսակցությունը պինդ կանգնել է վարչապետի կողքին եւ հեղափոխությունը շարունակում ենք այսպես։ Կարծում եմ շատ-շատերը դիրքորոշվեն եւ պիտի լինի։ Այնպես որ ճիշտ է, դաժան իրականություն է, բայց Վահագնի բոցերից ծնվում է նոր Հայաստանը, որ մեր Հայաստանն է։ Սա մարտի տաշտում ծնվող բան է եւ դա չեն կարող հաշվի չառնել ոչ նախագահ Թրամփը, ոչ նախագահ Պուտինը, ոչ Սի Ցզինպինը եւ այլն, բայց ես ուզում եմ, որ սա ողջորեն առաջին հերթին մեր ժողովրդին, որովհետեւ հաղթանակը իրենն է, գործը իրենն է, զոհաբերությունը իրենն է, մնացածը մերն է։ Եվ դա պետք է հիմա կարծում եմ, որ հաջողություն լինելուց շատերը պիտի ասեն էս որ չլիներ իրենք եւ այլն, բայց դուք ես ձեզ ազնվորեն ասում եմ, սա մեր ժողովրդի արյան քրտինքի, բանականության, իմացականության եւ կամքի արտահայտություն, հեղափոխություն է հայրենիքը նվաճելու համար, որ թուրքերի դեմ պատերազմով արտահայտվեց եւ ամեն ինչ նորմալ է։ Հիմա բարեկամներ կսկսեն շատանալ։ Շատ լավ, այժմ ձեզ իր հարցը կուղի Գևորգ Հալեբյանը։ Ողջույն բարոն Շիրինյան, հոգեգան մեծ բավականությամբ գմփոշնենք ձեր ամենօրյա ազգային գաղափարախոսության ոգիով լեցված ձեր հարցազրույցները եւ նպատակները մեր ժողովրդին եւ մեր ազգին իրագործելու ուղղությամբ։ Հարցումս հետեւյալն է. Գա նաեւ Թուրքիայի գործոնը, որն աջակցում է Ադրբեջանին։ Արդյոք աշխարհակաղակական իրավիճակը նույնպես նպաստավոր չէր, մասնավորապես այն, որ մեծ դերությունները զբաղված են սեփական խնդիրներով, ինչպես օրինակ Ռուսաստանը, որ մտահոգ է Բելարուսում, Սիրիայում, Լիբիայում եւ Ուկրաինայում դիրող իրավիճակներով, իսկ Միացյալ Նահանգները նախագահական ընտրություններով։ Գուցե այդ պատճառով էր Ադրբեջանը մտածում, որ սա հարմար պահ է։ Կարծում եմ, որ Ադրբեջանի հարձակման պատերազմը սկսելու գործողությունը ուրեմն դրա հետ առնչություն ունի, բարական հաշվի են առնել Թուրքիային եւս անպայման, բայց սիմվոլիկ բան կա 20 թվականի թուրքական արշավանքը Հայաստանի առաջին հանրապետության ուրեմն վրա սկսվել է նույն օրը։ Եղավ թուրք ընտրված է, բայց այստեղ կա բան, ուրիշ հանգամանք կա։ Հայաստանում տեղեկատվության ճյուր ընկալման ընկալու պատկերով կարծում եմ թուրքական էքսպերտային եւ ադրբեջանական փորձագիտական շրջանակները ճակատագրական սխալ թույլ տվեցին, մտածելով, որ իշխանությունը հեղափոխությունից հետո թույլ է, հասարակությունը պառակտված է, ամենահարմար պահն է կորոնավիրուսի զուգորդությամբ կոռուպցիոն նախկին հանցագործությունների զուգադրումով հարցը լուծել, բայց ես այդ տեսակետը երբեք չեմ բաժանել, հիմա չեմ բաժանում։ Իհարկե կորոնավիրուսը շատ խնդիրներ առաջացրեց, երկրորդ մասը, որ իրենք պիտի հասկանային մի բան, որ այդ հեղափոխությունը, այս պատերազմը, որ պիտի սկսեն իբրև թե թուլացած ժողովրդի դեմ, կատարվել է երկիր մոլորակով հայության շնորհիվ։ Սա համահայկական ապստամբություն է եղել։ Համահայկական, այսինքն մի ժողովուրդ երկիր մոլորակով ուզեցել է
իր կյանքը փոխել եւ դրա դեմ, ինչպես ասում են, խաղ չկա։ Այնպես որ ես ուզում եմ այստեղ հետեւյալն ասեմ նաեւ, որ մենք շատ ենք սիրում մեզ քննադատել, դա մեր բնավորության մեջ կա, բայց նաեւ ասեմ, որ Հայաստանում, Սփյուռքում եւ այլուր, որտեղ որ կա, իրենք շատ ավելի խելացի դուրս չեկան, քան մենք ավելի, գնահատական իմաստով։ Հայաստանը թուլացած չէր, Հայաստանը շատ ավելի հզորացել է 2 տարում, իհարկե շատ խնդիրներ կան, կարծում եմ քաջածանոթ եք, եւ իրենք չկարողացան գնահատել ռազմավարական մի հարցի լուծում, որի վերաբերյալ ես կարծում եմ իմ այդ հաղորդումների մեջ ասել եմ եւ դուք լսել եք, որն է դա։ Տավուշի գործողության ժամանակ իրենք պիտի հասկանային Տավուշի, երբ որ մենք այն բարձունքը ռազմավարության, ռազմագիտության բոլոր կանոններով, փայլուն ուրեմն տակտիկական հնարքներով եւ նվիրումով այդ հզոր բարձունքը առանց արյան գրավեցինք, վերցրեցինք եւ ըստ էության հրավերասկողություն սահմանեցինք Հայաստանի հյուսիս-արևելքում հանրապետության քրի կոմունիկացիոն բոլոր միջոցների նկատմամբ։ Ես դա ասել եմ ժամանակին, ինչ որ բանով, կարծում եմ, նույնիսկ ես այսպեսի մի բան ասեմ, որ անուններ չասեմ, ինչ որ ռազմավարական արևմտյան կենտրոններում նույնիսկ շշմած վիճակ է եղել, թե այս հայ գեներալներն էս ինչ արեցին, ինչ վարպետությամբ արեցին, որովհետև գնահատականներ նախկին գեներալներ, նախկին կոռուպցիոն վիճակ, որտեղ 2 տարի էր անցել։ Այստեղ սխալվեցին եւ կարծում եմ որոշումը կայացրեցին սխալ։ Դրա պատնեշը մենք տեսանք հիմա, չասենք մենակ իհարկե ռազմաճակատում է այդ ամենը, բայց այն քաղաքական մշակութային զարթոնքը, որ եղավ աշխարհում եք, որոնց մեջ եք նաեւ դուք, համայն հայությունը կանգնեց հայրենիքին թիկունք որպես մի ամբողջականություն, սա շշմեցուցիչ էր, եւ ես ուզում եմ ասել, որ մենք այլևս ցեղասպանված ժողովուրդ չենք, մենք համաշխարհային քաղաքականության մեջ նոր նիշ ենք դրանցում առաջին հերթին մեր բանակի գործողություններով, մեր զորավարների տաղանդով վերադարձել է կարծես Բաղրամյանի տաղանդը, Իսակովի տաղանդ վերադարձել է, կամ ավելին կարող ենք շատ բաներ ասել, այսպես ուրեմն վերադարձել են մեր ֆիդայիների սխրագործություն եւ այլն, բայց սրա մեջ նաեւ համաշխարհային քաղաքական բեմահարթակ բարձրացավ հայությունը որպես ցանցային պետություն իր դրոշի վրա ունենալով համաշխարհային քաղաքակրթության հրգության գործը, որտեղ մեր պայքարստեյության պանթյուրքիզմի դեմ է, մեր պայքարստեյության թուրքական այլասերումի դեմ է աշխարհում մեկ, եւ կարծում եմ, որ եթե դուք այստեղ ձեր համար ավելի հեշտ է կաննես, այդ լրատվամիջոցներին կարողանաք պարտադրել որոշ ժամանակ էլ ճշմարտությունը խոսել, մենք ունենալու ենք ահռելի բարոյական մակրո ազդեցություն աշխարհի բարգերի վրա։ Այնպես որ ես ոչ մի կասկած չունեմ, իհարկե սա դժվար է, բայց սա նաև մեծ է վերածնում։ Նայեցեք, Սփյուռք միշտ մենք խոսել ենք Սփյուռքի ուծացումից, բայց ես ենթադրում եմ, որ նույնիսկ ոչ հայախոս Ռուսաստանում կա այդ փաստը, ոչ հայախոս հայկական հատվածը, որ գուցե եւ վաղուց մոռացել էր ինքնությունը եւ հայկական պատկանելությունը, այսօր վերակենդանացել է եւ լծվել է Հայաստանի պաշտպանության գործին, ավելի շուտ պանթյուրքիզմի ջախջախման գործին։ Ասեմ ավելին, ու դրանով մի քիչ հիպոթետիկ, բայց չթվամ շատ վերացական։ Ինձ թվում է պանթյուրքիզմի գլուխը հայկական լեռնաշխարհի արևելյան հատվածում այսօր ջախջախվում է այնպես եւ նա նահանջ է գրանցելու, ես հիմք ունեմ աշխարհակահական առումով դա ասելու, ինչպես 1683 թվականին Վիեննայի պատերի տակ դրանց առավելագույն ուրեմն նվաճման պայմաններում սկսեց հետ գլորվել է։ Եթե մենք կարողանանք հակաթուրքական պետությունների բլոկ ստեղծել, կարող եմ որ կարծում եմ որ մեծ հաջողություն կունենանք։ Բայց ես ենթադրում եմ որ ամերիկահայության համար գլխավոր մի հարց կա։ Սևրը այս կամ այն կերպ եկավ մեջտեղ։ Հիմա մենք կարող ենք միացյալ դուք մենք քաղաքացիները ամերիկյան հայ քաղաքացին, այսպես ասենք, ամերիկահայ, ամերիկյան քաղաքացին իսկական ժամանակն է Վիլսոնի իրավարար վճռով դիմելու կոնգրես, ներկայացների պալատ, ուրեմն չգիտեմ, այնտեղ ուրեմն
Սենատ դա որոշելիք է սպիտակ տուն թե ինչ Միացյալ Նահանգները նախագահի իրավարար վճռի վերաբերյալ ինչ կարծիք ունեն դուք գիտեք որ իրավարար վճիռը ժամկետ չունի ահա պայքարի նոր ասպարեզ էստեղ եւ մնացած տեղերում կա այսինքն մենք գնում ենք մեր ճանապարհով մեր արյան կանչին եւ մեր պետականության ու մեր ժողովրդի վերածննդին եւ ես կարծում եմ որ էներ ես որ հիշեցրեցի տարիներով որ դուք հայ ժողովուրդ դու ինքդ առաջագործության ժողովուրդ ես առաջագործությունը մեր հայրենիքում է տեղի ունեցել եւ այլն սա վերածնում է այն ամեն ինչի մասին ես ասացի ռազմի դաշտում ես մեր զինվորների դեմքի վրա տեսնում եմ սպաների ես տեսել եմ նաեւ վերադարձողների որոնք հանդիպել են ասում են վաղը գնում եմ այլ բարականում դուք գիտեք եղել է թե որ բատադրել են եկել են պիտի գնաս եւ այլն այնպես որ Հայաստանը վերածնվում է աշխարհի իր աշխարհագրական դիրքի մեջ հաջորդի միասնական ջանքերով Շնորհակալություն բարոն Շիրինյան այժմ դեսախցիկը փոխանցում եմ բարոն Հարութ Դերթավիտյանին Ողջույն բարոն Շիրինյան շատ ուրախ եմ անուրարալի երևույթ է որ Թավշյա հեղափոխությունը խեղաշրջեց բոլորիս մտայնությունը Հայաստանի եւ աշխարհի այո եւ ամենս որ ստեղծեց վստահություն Հայաստանի իշխանություններու հանդեպ եւ ադոր արդյունքը արդեն կտեսնենք մենք հիմնադրամը այս զարթոնք ապրեցավ գրնամսել բայց մեզ համար քիչ մտարօրինակ թվաց այս 13-14 կուսակցություններու գոչը ուզեի որ անդրադառնաք ցուկ անոնց եւ թե արդյոք ներքին ջագադեն անգախ արդյոք արդակին հասցեադեր կփնտրեին անոնք իրենց այս հայտարարությամբ Արտացան ուրեմն ես գիտեք որ երևի թե տարիներ առաջ առաջին անգամ 5-րդ Չարասյան մասին սկսեցի խոսել ուրեմն եւ նման բաներ էսպես կարծում եմ հարտը 5-րդ Չարասյան ազդեցությունն է բայց մենք անցել ենք այդ ճանապարհը սրանք անցյալ են կարճել են ուրեմն որպեսի մնան բայց մենք դուք դեմոկրատական հասարակության մեջ եք ապրում այսինքն որտեղ օրենքը իրավունքը գերակա է եւ պարլամենտական խորհրդարանական նախագահական ընտրություններն օրենք են վերջ հիմա ես հարց եմ տալիս ձեզ որպեսի հստակ լինի պատասխանը ցանկացածին եղել են ընտրություններ որևէ ուժ տարել գրեթե 80%-ի ձայն է ստացել բացարձակ մեծամասնություն է որը նաեւ վտանգավոր է որտեղ ճիշտ չի որ այդքան բարձր ձայն լինի բայց գիտեք ժողովուրդը սիրարվեց Նիկոլին սիրարվեց մեր ժողովրդի զգացական բնավորությունը այդպեսին է փարվեց եւ իր հետ գնաց հեղափոխություն հարցը առաջացրեց եւ մարդիկ ստացան խորհրդարանական ընտրություններում 80%-ի ձայն սա ենթադրում է նորմալ մարդկանց նորմալ պետության եւ այն երկրների համար ովքեր ուզում են ժողովրդավարություն ունեն դեմոկրատիա ունենան հարց հետեւյալն է սպասում ենք 5 տարի նոր ընտրություններում եթե ժողովուրդը որոշումը կփոխի կգնա կքվեարկի կվերջացնի ինձ համար տարօրինակը սրանց ձգտում է բերեք իշխանության մեջ լինենք ես կարող եմ ասել այսպես է դրա համար իմ բացասականը հենց առաջի րոպեից բացասական է եղել դա ես դիտել եմ հակապետական ակտ նույնիսկ եթե ես լինեի վարչապետ կպատժեի ինչու ռազմական դրության պայմաններում եւ երկրում եւ սփյուռքում ձեզ մոտ որևէ խժդժություն չկա այս անգամ ոչինչ չկա նույնիսկ ասեմ ձեզ այս վիճակում գողություններ չկան որ միշտ լինում են այսինքն ժողովրդը ինքը ազնվանում է տեսեք քրեակատարողական հիմնարկներից դիմումներ են գալիս թե մեզ ուղարկեք ռազմաճակատ հիմա այս պայմաններում ինչ իշխանության մասնակից լինելու մասին է խոսքը եւ ես դրա համար նմանեցրել եմ ասել սա ռազմահեղափոխական բոլշևիկյան կոմիտե են ուզում ստեղծել եւ իշխանություն է առաջանում այն բարակայում երբ կառավարությունը գործում է համապատասխան իր ֆունկցիաների մեջ լավ կապատ ինչպես եղել է ավելի լավ է հիմա կառավարում քան այն սովորական վիճակներում երբ մնացած հարցը տեսեք որովհետեւ մենք իմ ասածը
չթվա ես քաղաքագիտության մեջ եմ մնում, այսպես ասեմ, նրա պարամետրերի երբ զինվորական ղեկավարությունը Հայաստանում ձևավորված է իսկական այն կենտրոնը, սահմանադրական կենտրոնը, վարչապետ, պաշտպանության նախարար, գլխավոր շտաբի պետ, Արցախում նախագահ, զինված ուժերի գլխավոր հրամանատար եւ այլն, ես սրանք հարմոնիկ աշխատում են, ժողովուրդը ոչ մի խնդրեմ չունի, բոլորն օգնում են այս պայմաններում ինչ-որ խմբակ, սեգմենտ հայտնվում եւ ասում են ես իմ խորհուրդն եմ տալու քեզ։ Ես ասում եմ եղբայր, դուք սահմանադրությունից դուրս բան եք պահանջում։ Նույնն է հիմա Միացյալ Նահանգներում, որը կա եւ այլն ինչ-որ այն որ հուզումներ եղան, չէ՞, սևամորթների հուզումների պահին 4-5 հոգի հայտնվում են, անունները կուսակցություններ են գրում, թե արհմիություններ, Միացյալ Նահանգներ, այսպես խմբավորում ասում են եկեք մենք մասնակցենք այս խժդժությունները կանգնեցնելուն։ Ինչ պատասխան կունենա Միացյալ Նահանգների իշխանությունը կամ ժողովուրդը կասի, պետությունը համաչափ աշխատում է, նախագահան իր ֆունկցիաները կատարում է, որևէ այնպիսի ցնցում չկա, իսկ դա խնդիրը լուծելի է։ Կարծում եմ, որ քաղաքագիտության եւ արևմտյան օրենսդրության մեջ, ավանդույթի մեջ սա դատապարտելի է։ Այդպիսի դեպքեր ուրիշ տեղեր եղել են եւ իշխանության եւ պառակտման են տարել։ Դուք պետք է իմանաք այսպես է։ Աշխարհում չի կարող պատերազմ մղող, իսկ մենք շատ դաժան պատերազմ ենք մղում։ Ես կարող եմ ասել 21-րդ տարի ամենադաժան պատերազմը մենք հիմա այսօր ապրում ենք, որը չափազանցություն չկա։ Եվ այստեղ մարդիկ են հայտնվում, որ առաջանա երկիշխանություն, իշխանության երկու բևը, ով թույլ կտա։ Դուք թույլ կտաք։ Վերջացավ, ես պաշտպանել եմ իշխանությանը, ասել եմ, որ սա 20 թվի նման ռազմահեղափոխական կոմիտե են ուզում ստեղծել բոլշևիկներ։ Հիմա իրենք թող բացատրեն, դա էին ուզում, թե ուրիշ։ Մնացած երկրորդ հարցը կա։ Մենք շարքային ձևով բոլորս ամեն անում են իրեն գործը։ Ես ոչ մի պաշտոն չունեմ, չեմ էլ ուզում։ Իմ ընկերների հետ գիշեր-ցերեկ զբաղված ենք այս հարցով։ Ես էլ ասում եմ, ձեզ ի՞նչն է խանգարում, որ առանց պաշտոնի դուք հայրենիքի համար անեք այն, ինչ որ պիտի անեք։ Абսուրդ է։ Սա նշանակում է իրենք անձի իրենց եւ վերաբերել շատ մտահոգ են, որովհետեւ տեղափոխական բանակը երբ կվերադառնա ռազմի դաշտից, նա վստահ է որ պիտի ուզի արդար Հայաստան։ Արդար Հայաստանը մեր մշակույթի մեջ է։ Նայեցեք Ֆրիկը, Թեքեյանը, Կոմիտասը, մեր ամբողջ բանաստեղծությունը արդարության վրա է կառուցված։ Թումանյանն ինչ է դադարում Թուրքին, որտեղ արդար չի։ Արդարությունը մեր գենի մեջ է, մեր արքետիպային հատկանիշն է։ Հետևաբար հարցերը կարծում եմ իսկ քաղաքական իմաստով անթույլատրելի են։ Ես առաջարկում եմ իրենք եկեք, այսինքն իշխանության ենթադրենք, եկեք աշխատեք ամենը միտեղ, բայց պաշտոն չեք ստանալու, բացառված է։ Ոչ մի պաշտոն։ Իշխանությունը սահմանադրորեն աշխատում է շատ ֆունկցիոնալ եւ նորմալ բանով, իսկ հիմա դեն ճգնաժամներ, թվում էր թե պարտվում են, չէին պարտվում։ Նահանջը դիպվեց պարտություն եւ սկսեցին աշխուժանալ, երբ որ չկան աշխուժություններ կորել է, որովհետեւ մենք Ստալինգրադ սարքեցինք թուրքերի գլխին Արաքսի հովտում։ Շնորհակալություն։ Դարձյալ ես մի հարց ունեմ ձեզ, պարոն Շիրինյան։ Այսօր արդեն 25 թե 26-րդ օրն է, չէ՞ պատերազմի։ Դաժան պատերազմ է մղվում։ Դաժան պատերազմ, ծանր պատերազմ է մղվում թշնամու դեմ։ Հեղվում է մեր զավակների թանկագին արյունը։ Մեռնում են մարդիկ։ Պատերազմը խաղահրապարակ չէ, բնական է։ Սպառվում է զինամթերք, որովհետև օգտագործվում է զինամթերքը, եւ այդ ամենը նաեւ համալրել է պետք, որի համար անհրաժեշտ է նյութական միջոցներ, մեծ նյութական միջոցներ։ Այս բանը շատ լավ, շատ քաջ գիտակցեց մեր ժողովուրդը, ցուցաբերեց հիանալի միասնականություն եւ այդտեղ թիկունքում եւ այստեղ Սփյուռքում, Սփյուռքի բոլոր համայնքներում Սփյուռքի համայնքները թող ներվի ինձ ասելու անհամեստության համար արեց հնարավոր եւ անհնար ամեն ինչ դրամ հավաքելու, ուղղելու այն հիմնադրամին։
Եվ ինչ էլ որ արվեց, այդուհանդերձ քիչ է, որովհետև խրամատում գտնվող զինվորի արածի համեմատությամբ իսկապես այն քիչ է եւ պիտի շատ ու շատ ավելի արվի։ Այդուհանդերձ այսօր Հայաստանում կան անհատներ, թերևս 10, 20, 30, գուցե մի քիչ ավել, մի քիչ պակաս, որոնք անհատապես կարող են պահել ոչ թե 1-2, այլ մի քանի գերժամանակակից տեխնիկայով հագեցած բանակներ։ Եվ եթե ոչ այսօր, նրանք պետք է իրենց պարտքը կատարեն։ Ինչ կասեք այս մասին, պարոն Շեյինյան։ Ես կարող եմ ասել, որ դա իրենց խղճի չեմ ասում, որտեղ դրանց հետ խիղճը կապ չունի, բայց ես կարծում եմ, որ պետություն կողոպտվածը հետ պետք է բերվի այսօր կամ վաղը, անպայման։ Եվ ենթադրում եմ, որ պատերազմի ավարտից հետո ժողովրդի գիտակցության մեջ դա շատ սրվելու է։ Բայց դա թողենք մի կողմի, որովհետև դա այսօրվա հարց չի։ Այսօր մենք պիտի իմանանք միշտ, որ մենք հիշեք ֆիդայական շարժման ժամանակները։ Մեր ֆիդայական շարժումն նյութական իմաստով միջին հայն է տարել այդ ծանրությունը։ Հիմա էլ միջին հայն է կռվում, միջին սպյուրքահայն է հավանաբար։ Գուցե ես բան չունեմ ասել, եթե գումարը աշխատած օրինական է, միլիարդատեր լինեն թող լինեն աշխարհի ամենահարուստը, խնդիր չկա, բայց օրենքի մասին է խոսքը։ Հիմա, բայց ես այսպես ասեմ, մենք այդ հարցը որ թողենք, որտեղ այսօր այդ հարցը լուծելի հարց չի, ուրիշ հարց է, որ մենք պիտի գիտակցենք, որ մենք եթե այդ հաղթանակով ինչի մասին ասում եմ, գնում ենք, մենք անդունդի եզրով ենք գնում։ Մեր ոսոխը շատ դարանակալ է, դաժան է, եւ մենք ցեղասպանության տարիներից գիտենք, որ հայ-թուրքական ընդհարումների պայմաններում գերի վերցնել չկա։ Վերջանում է ամեն ինչ։ Ուրեմն այս գիտակցությամբ ես եթե ինձ թույլ է տրվում Սփյուռքի մեր հայրենակիցներին կասեմ հետեւյալը։ Եթե հայրենաբնակ հայությունը վերցրել է իր խնդիրը լուծելու հարցը խրամատում իր կյանքով խանդավառությամբ լուծելու իր վրա, ուրեմն Սփյուռքը պետք է նորից ու նորից չհոգնի դրանից, որովհետև հիմա այսպես ասենք, հարուստ հայ առանց Հայաստանում է պետք։ Ինձ համար հավատացեք, եթե չկա Հայաստան, հայ ժողովրդի արժեքը կորչում է, որ ինչ է լինի։ Այսինքն, բայց սա պատմության դատավճիռն է, այն դատավճիռն է, որ մենք այդ պետականությունն ունենք, որը պետք է լինենք արժանապատիվ ապրենք։ Ես ձեզ դեպք կասեմ, Վրաստանի ջավախահայությունը նայեք, ջավախքի։ Գիտեք, Վրաստանը այնպիսի չեզոքություն ունի, որ Հայաստանի համար հավասար է Ադրբեջանի բարեկամությամբ իրեն։ Այսինքն այդ չեզոքությունը նրա դաշինքն են դե, բայց ջավախքից երբ որ չեն թողել, գրիվ ռազմի դաշտ գնալու մարդիկ վրացական պետության անձնագրերը ճղել են իրենց ընտանիք, շպրտել են, անցել են եւ գնացել են ռազմաճակատ։ Հետեւաբար սա իմ են եզրակացությունը, որ սա մեր հայրենական պատերազմն է, իրական է։ Մենք հայրենական պատերազմ չենք մտել։ Այդ սովետական հայրենական մեզ հետ որևէ առնչություն չունի, որ մտնել։ Իսկ հայրենական պատերազմը բանեցել ունի, չէ՞, հայրենական պատերազմում, ինչպես հայրենական պատերազմում։ Այստեղ արդեն լինում է թե յուրաքանչյուրը ինչ հնարավորություն ունի, յուրաքանչյուրը ինչով կարող է օգնել։ Ուրեմն այստեղ այդ հարցն է լուծվում, Սփյուռքը անպայման ես չեմ ամաչում ասեմ, որտեղ ես որևէ ձևով ֆինանսական ոչ մի շահում չեմ ունեցել եւ ազատ եմ այդ մտածողության համար, չեմ էլ ամաչում ասեմ։ Սփյուռքը պետք է ֆինանսավորի այս պատերազմը իր չափով, առավելագույն չափով, առավելագույն։ Բայց ասեմ նաեւ, որ Սփյուռքի մտավորականությունը եւ այլն բուհերում, պետասուտական կենտրոններում իրենց պիտի անեն։ Ես չեմ տեսնում նաեւ հետեւյալը, որ պիտի լինի։ Ես ենթադրում եմ, որ աշխարհի լավագույն բանակներում, լավագույն հայ զորավարներ պաշտոնաթող հավանաբար կլինեն, լավ տեղեկացված չէ։ Ֆրանսիա, Ամերիկա եւ այլն հնարավոր չի չլինեն։ Ուր են դրանք։ Ուր է հատված, ովքեր են գիտության այն կորիֆեյները, որոնք տեխնոլոգիաներ են առաջացնում, ովքեր եւ այլն։ Այդ դրամահավաքը մեզ համար քիչ է։ Պիտի տրվի, որովհետեւ պիտի հասկացվի մի բան, մենք ջրբաժանի առաջ ենք,
մենք վարչապետն ասեց, ուլտիմատում են ներկայացրել։ Վերջ, այսինքն վերջ ինչ է նշանակում ու ամեն ինչ դրա համար եւ կանգնեցինք այդ հզորությամբ եւ հաղթում են ու պիտի հաղթեն, բայց պիտի ընդարձակվենք, այս պետությունը պիտի կայացնենք, այնպես սիմվոլները կարևոր են։ Արտաշես մեծագործ ուր էր գնում, դուրս էր գալիս բնական սահմաններ։ Մեր երկիրը բնասական սահմաններ չունի, քրիապ չի դուրս եկել, արաքսոկ կա, հետևաբար սանած մեծ ծախսեր է պահանջում։ Մեր բանակը պետք է տեխնոլոգիապես վերազինվի, որովհետև թռչող այդ անօթաչու սարքերը նորություն էին։ Եվ հիմա եթե խոսում ենք այս օրերին, ես պատերազմի առանձնահատկությունից կարող եմ հետևյալ զինվորը զինվորի դեմ չի հանդիպում, այլ խրամատում կռիվ չի լինում, ինչքան ես գիտեմ։ Տեխնոլոգիաներ են եւ այլն, դրանք նշանակում են ուղեղ, կամք, կռիվ եւ գումար, փող, բայց ոչ այն զամբախովների նման կամ ուրեմն քաոսի փողերը։ Հայաստանը պիտի վերականգնվի եւ ես համաձայն չեմ այն տեսակետին, որ գիտեք ինչ կա, հրեաները շատ հարուստ են, շատ հզոր են, բայց հարստացել են, չէ՞։ Այսինքն հիմա այդ չափը չենք, բայց մենք մեր չափով ենք։ Ուրեմն հետևաբար պիտի անենք եւ յուրաքանչյուրիս պարտքը այդպեսին է։ Ես սա ոչ առաքինություն եմ հաշվում, ոչ էլ հաշվում եմ նվաստացում։ Մենք որպեսի արժանապատիվ ապրենք ու պիտի ապրենք հայրենիքում, առավել եւս Սփյուռքի բոլոր գաղթօջախներում, ասեմ, որպես ցանցային պետություն, այդ բոլորը գումար է պահանջում։ Հետո էլ չէ, ամերիկյան դոլարի վրա կանաչը հայ է գույնը դրել, չէ՞։ Այդ կանաչից հայերին բան է հասնում։ Պիտի ֆինանսավորեն եւ դիմում են բոլորին։ Այո, դուք տեսեք, ես բուհում եմ աշխատում։ Ոչ մի ջահել չի կյանքը խնայում։ 18-20 տարեկան աղջիկներն են ուզում գնալ կռիվ։ Եվ ինչ այստեղ խոսում է այն բանը, որ դարերի միջի վրեժն է խոսում։ Նվաստացումը, աղքատացումը, այն վտանգները, այստեղ խոսում է հայ ժողովրդի դարավոր պատմության ու մշակույթով, բայց որովհետեւ մենք այդ մշակույթն ունենանք, պետություն պիտի կայացնենք, որը հաջողության ճանապարհի մեջ է։ Եվ այդ հայկական գործոնի հետ բոլորը պիտի զգուշանան գործ ունենալուց։ Առանց պետության դա չի լինել։ Հետևաբար ինչ է, գումար անցողիկ է։ Մենք էլ ենք անցողիկ, եղածը մի բան չի։ Միակ բանը, որ կա, դա առաջագործական Հայաստան է, որ հավերժ է։ Եվ դրա համար ամեն ինչ պետք է արվի։ Շնորհակալություն։ Այժմ Գևորգ Հալեբյանը դարձյալ ձեզ իր հարցը կուղղի։ Բարոն Շիրինյան, այժմ մի փոքր հետադարձ ակնարկ նետենք պատմության եւ ասենք, որ ըստ Գարսի դխրահրճակ պայմանակրի Թուրքիան իրավունք չուներ մուտք գործելու Նախիջևան եւ անցնել Արաքսի արևելյան ափը։ Նա նույնիսկ այս տարվա հուլիսին Ադրբեջանի հետ միացյալ զորավարժություններ անցկացրեց։ Արդյոք ժամանակը չէ, որ մեր դիվանագիտությունը եւ pedagogan քաղաքական շրջանակները ձայն բարձրացնեն միջազգային հարության, որ այս տխրահրճակ պայմանագիրը ժամանակավրեպ է։ Ինչ կասեք սրա մասին։ Մի փոքրիկ լրացում անեմ, ասեմ կարծիքս։ Ուրեմն Կարսի խոսքը Մոսկվայի բուն խնդիրը Մոսկվայի դաշնագրի մեջ է, նա ածանցյալ է։ Այստեղ մի նրբություն կա, որ չի նկատում, որն է դա։ Նախիջևանի խնամակալության երկու խնամակալ պետություն կա, Թուրքիան եւ Ռուսաստանը, ըստ պայմանագրի։ Հետաքրքիր է, որ նա բանի տեղ չդրեց անցավ, շատ հետաքրքիր է, որ ռուսները չտեսան դա։ Խնամակալներից մեկը դա չտեսավ, հնարավոր էր։ Ուրեմն կա այստեղ ակնարկս իմաստավոր եք։ Բայց ինչ եղավ։ Եթե նախնական որոշակի համագործակցություն կար, իրար հետ ինչ-որ բաներ հասկանալու, ուրեմն մեր զինվորական, ես դա շուտ եմ ասել եմ, մեր զինվորական կռիվը կջնջի ամեն մի պայմանավորվածություն, ամեն մի, մեր կամքը պիտի հաղթի ամեն ինչի։ Հիմա այդ բարակայով ասեն, այս պատերազմը հաջողությամբ ավարտին հասցնենք որոշակի արդյունքով, այդ բոլորը անշուշտ մտածելու բան է, բայց մենք դա տեսության մասին է խոսքը։ Գործնական իմաստով այսօր ինչ ենք անում, մենք ըստ էության
Մոսկվայի դաշնագրի հիմքերն են քանդում։ Հիմքերն են քանդում գործնագանում, որովհետև այդ հավասարակշռությունը, որ առաջացրել էին, աշխարհաքաղաքականորեն ապացուցում է, որ այլևս չկա։ Քանի որ չկան, այն ձեր ասածն է, որ առաջ պիտի շարժվենք։ Բայց կրկնեմ առաջարկս։ Մինչև այդ, դա պիտի ուսումնասիրվի, արվի, ոչ թե չգիտենք, այլ նոր իրականության մեջ կռվանները պիտի գտնենք։ Ճիշտ է, Միացյալ Նահանգներում համապատասխան ատյաններ Բիլսոնի իրավարար վճռի արձարծումն է։ Կոնկրետ բան է, ամերիկյան օրենսդրությունով իրավարար վճիռը նույնն է, ինչպես աշխարհում, անժամկետ է։ 100-ամյակը լրանում է նոյեմբերի 22-ին եւ կարելի ուղղակի հարցում անել։ Դուք այդ պայմանակիրը չեք կատարելու, իրավարար վճիռը չեք կատարելու, ո՞նց է լինում։ Ուզում եմ ասել, մենք պետք է աշխատենք բազմաշերտ, բազմաֆունկցիոնալ, բազմաթիվ բաներով եւ մտածենք, որ այլևս մենք, ինչպես որ համաշխարհային ծրվածություն ունենք, բայց արդեն ունենք համաշխարհային կազմակերպվածության ժողովուրդ։ Հետևաբար այս հարցերը բոլորը մեջտեղ են գալիս։ Շնորհակալություն, այժմ կփոխանցեմ տեսախցիկը բարոն Հարութ Դերտավետյանին։ Դարձյալ բարև։ Գարե։ Հետաքրքիր է գնշմարենք, որ այս վերջին տարիներում մանավանդ ժողովրդավարությունը նահանջի մեջ է աշխարհով մեկ։ Աշխարհում։ Այո։ Մեզ համար չէ։ Հա, մենք ճիշտ այդ ընդհանուր ընթացքին ասեմ, հոսանքի թեմ գտիավարենք մենք։ Եվ գխորին, որ ճիշտ է մեր այս մոդեցումը, որտեղ արդյունքները մեջտեղն են, բայց դուք ինչ գխորիք, եւ որ մենք մենադերներով շրջապատված շրջանի մեջ ենք եւ այսպիսի թիրք գործեքրենք։ Ուր գրվանք հասնել։ Դա Աստծո որոշում է, մենք չենք պատերազմը սկսել, ոչ էլ ցեղասպանությունն ենք մենք արել։ Մեր աշխարհագրությունը Հայաստանի թելադրում է այդպիսի վիճակ։ Ու մենք հրաժարվենք դրանից, թե չենք կարող հրաժարվել։ Բայց ասեմ մյուսը, դա առաքելություն է։ Մենք ըստ էության աշխարհի բարոյական վերականգնման առաքելությունը մեր վրա վերցրեցինք։ Թուրանի դեմ կռիվը մեր վրա է։ Հիմա մենք պանչուկիզմի դեմ ենք պատերազմում։ Ինչու է Ռուսաստանը հապճեպ 10 օր ուշանալով վերադարձավ, որովհետև մոջահեդները տեղափոխվեցին Հյուսիսային Կովկաս, որոնք շարժվելու են Պովորժիա եւ Թաթարստան, որտեղ ծնվել է Թուրանի գաղափարը։ Էս է որ իրեն շարժեց։ Հիմա ինչ է ստացվում, մենք մեր առաքելությունից չենք կարող հրաժարվել։ Եվ դա օբյեկտիվ է, այդպես ստացվել է։ Դա նշանակում է, որ ուրեմն մենք վերածնում ենք աշխարհի բարոյական կերպարը, քաղաքակրթության վերականգնումը, ուրեմն հայկական լեռնաշխարհում 21-րդ դարում։ Ձեզ մի բան ասեմ, Լայբնիցից, գերմանացի հայտնի փիլիսոփա, դրամաբան, համաշխարհային դեմք է։ Նա ինչ է ասում։ Ասում է Մովսեսի մարգարեությունների մեջ ենթատեքստում։ Ասում է արձանվում ապացուցում է այն միտքը, որ արարչագործությունը տեղի ունեցել Հայաստանում եւ մարդկության վերականգնումը տեղի է ունեցել Հայաստանում։ Հարդյուման լրացնում է, հարդյուման։ Ասում է մարդկության վերակազմությունը լինելու է Հայաստանում, լինում է Հայաստանում։ Սա մեր առաքելությունն է։ Հրաժարվենք թե չէ։ Կարող եք պրագմատիկ նկատառումով ասենք հրաժարվենք։ Կարող ենք ասել, ինչպես նախորդ շրջանում էր, բայց եթե մենք հրաժարված լինեինք, այս ոգեղեն պատերազմում մենք ջախջախվել էինք։ Մեր ուժերը անհավասար են։ Մեր զինվորը կարծում եմ այդ գիտակցությամբ ենթատեքստում է, այդ գիտակցությունն է իրեն առաջ մղում։ Հետևաբար մենք մեր առաքելության դեմն է, կողմն ենք եւ ես դրա համար ստեղծեցի ենկուսակցությունը քրիստոնյա դեմոկրատական, որի փիլիսոփայությունը արարչագործության փիլիսոփայությունն է։ Շնորհակալություն։ Պարոն Շիրինյան, դարձյալ մի հարց, Հայաստանի Հանրապետության իշխանությունները գոչ են անում օդարերկրյա պետություններին ճանաչել Ղարաբաղի անկախությունը եւ ինքնորոշման իրավունքը։ Արդյոք դա իրադեսական է։ Ես կարծում եմ, որ հարցը այդ տեսքով չպետք է տրվի։ Եթե
այս ուժերի հարաբերակցությունը հաշվենք 2 ամիս առաջ։ Թուրքիան 80 միլիոն, բանակը 600,000, Ադրբեջանը 10 միլիոն, բանակը 70,000, 10,000 տանկ եւ այլն, մենք չպետք է կռվեինք։ Որովհետեւ ճախճախված էինք, բայց պարզվեց, որ մենք ճախճախում ենք։ Նշանակում է պիտի գնանք այդ ճանապարհով։ Այսօր վաղը ես կարծում եմ քաղաքականության մեջ այսպիսի մի պոստուլատ կա։ Քաղաքականության մեջ շատ հաճախ արդյունքը չի կարևոր, գործընթացն է կարևոր, որը տանում է ճիշտ դրվածքի բaragայում ճիշտ տեղ։ Հիմա կսկսել ենք, տեսեք, դուք կմտածեիք, որ աշխարհում որևէ մի ժողովուրդ հարց բարձրացնի եւ ՆԱՏՕ-ում հարց դնի։ Թուրքիան մանդատ ունի ցեղասպանություն շարունակելու 18 թվի նման արևելյան արշավանք կազմակերպելու։ Աներևակայելի բան է 4 ամիս առաջվա վիճակով։ Բայց մենք դա արեցինք, դուք արեցիք։ Հետևաբար խնդիրը դրված է պիտի գնանք։ Եվ Հայաստանը լինելու է հանգարց այդ երկու պետականությունները կգնքեն իրար այդ պայմանագիր, կլինենք ֆեդերալ պետություն, ինչպես Ամերիկան է։ Ոչ մի խնդիր չեմ տեսնում, բայց դաժան կռիվ է պետք, տեսական, գումարային, լոբիստական եւ այլն, ինչի մասն է խոսքը, բայց դա մեր ճակատագիրն է, մենք այդ ճանապարհով գնում ենք, որով ենք անելու։ Բայց զորքի համար ուզում եմ հետեւյալն ասել, ես որ սովորաբար լսում եմ նաեւ, ասում եմ բանակ, դուք մեր բանավեճ չլսեք, դուք խփեք առաջ շարժվեք, ձեր գործը խփելն է։ Հարցը բանակն է լուծում, մենք չենք լուծում։ Հաջողությունները բերելու են ճանաչման անշուշտ, եւ կարևոր չի, կարևորը գործընթացն է։ Շնորհակալություն, պարոն Շիրինյան։ Պարոն Շիրինյան, դարձյալ ես եմ, այս պատերազմը, ինչպես դուք ճշմարտացիորեն կոչել եք, մեր հայրենական պատերազմն է, որը իհարկե շատ բան փոխեց մեր կյանքում, շատ բան, իսկապես։ Այն փոխեց մեր աշխարհայացքը, մեր աշխարհընկալումը, խոշոր պետություններին, միջազգային խոշոր կառույցներին հավատալու մեր միամտությունը, ստացվում է, դուք չեք հավատացել, բայց մենք շատերը թերևս միամտաբար հավատացել են։ Ստացվում է, որ մենք մենակ ենք պատերազմում Թուրքիայի նման զավթարար, ագրեսոր պետության դեմ, Թուրքիայի ձեռամբ Ադրբեջան ներմուծված ահաբեկիչների, տերորիստների դեմ, Ադրբեջանի դեմ եւ այդ ամենին գումարած անթաքույց նրանց զենք մատակարարող Պակիստանի եւ Իսրայելի դեմ։ Սա իհարկե արդյոք այս բանը այն չէ, ինչ ըստ էության ասում էր վարչապետը։ Մենք պետք է պայքարենք այնքան ժամանակ, քանի դեռ չենք հասել այնպիսի մի կետի, որ մեզ համար բանակցություններում լինի շահավետ, լինի ընդունելի։ Ըստ էության սա այդ։ Մենակ չենք, մենք ենք, մեր սարերը, մեր բանակը եւ մեր սփյուռքը, 3։ Հայաստանը իր բանակը եւ սփյուռքը 3։ Ուրեմն բանթուրքիզմի վտանգով 2 ռեալ պետություններ կան՝ Իրանը եւ Ռուսաստանը։ Այսինքն մենակ չեղանք, քիչ ենք։ Բայց այս համանմանությունը, որ դուք ասում եք, Բերլին կոնգրեսից է գալիս, որ մենակ էինք, պետություն չէինք եւ այլն։ Հիմա բոլորովին այն ժամանակ էլ 5-6 պետություն կային, որոնք աշխարհի ճակատագիրը որոշում էին։ 5-6, այսօր էլ է 5-6։ Այն ժամանակ ունեինք թղթեշերը Խրիմյան հայրիկով։ Մենք ունենք, որին բանակցությունների սեղանի շուրջ չթողեցին։ Մեզ չհրավիրեցին կոնգրես։ Այսօր մենք պետություն ենք, 2 պետության ամբողջականություն։ Ձեր աջակցությամբ եւ մեր հրթիռները մեր տեղը բացում են աթոռի վրա։ Վրակը փոխում է։ Եվ այդ հիմա առավել եւս ուրիշ պետություններ հետաքրքրվելու են, որովհետեւ մենք հարց ենք լուծում։ Բայց մենք պիտի աշխատենք, գիշեր ցերեկ, բանակը պիտի վերակազմակերպվի, Հայաստանի պետությունը պիտի վերակառուցվի, դառնա արդիական, դեմոկրատական պետություն։ Իր ժողովրդի համար առաջի հերթին։ Մնացածը հարցը կլուծվի։ Նայեցեք, որ մենակ չենք։ Ռուսաստան այս կամ այն չափով կա, չէ՞ արդեն։ Իրանը կա այս կանան չափով, չեմ ուզում հակա։ Բայց նաև ուրեմն պետք Քարդուղար Պոմպեոն ինչ ասեց, ասեց խփեք ձեր գործն է, չեն խանգարելու։
ակնարկեց, այո։ Ախր ինչ եք ուզում, այսինքն մենակ հետ չենք, բայց մնացածը Արամ Մանուկյանին վերադարձնենք։ Ինչ Արամ Մանուկյանն ասեց մենակ ենք եւ մեր ճակատագիրը։ Սարդարաբադը պիտի շահենք, եւ շահեցինք։ Այնպես որ խնդիր չկա։ Պարզապես պինդ կանգնեք, փող շատ աշխատեք, որովհետեւ մենք ուրիշ խնդիրներ ունենք։ Մենք վիրավորներ շատ ունենք։ Վաղը նրանց բուժել է պետք, մատար կյանքեր են, շատ բան է անել պետք, բայց այդ ինչ է նշանակում, այդ շատ բան նշանակում է, որ աշխատելու ենք շատ, բայց մեր կյանքը իմաստավորվում է, չէ՞։ Մեր կյանքը իմաստավորվում է։ Քաոսը հիշեք, Շիրվանզադե, իմաստն ինչն էր դրանց ապրուստի։ Ես չեմ ասում անձնական կյանքով չապրեն, պիտի ապրեն, բայց մեր կյանքը հեղափոխությունը լրիվ իմաստավորել է, օրինակ ինձ համար այդպիսին է, ես գիշեր ցերեկ ինչ-որ բան եմ անում, որպես հեղափոխությունը ներքին կյանք իջնի, երկիրներ մաքրենք աֆգան ախորներից, որ լինենք այնպիսի մի Հայաստան, որ արժանի է մեր պատմությանն ու մշակույթին, մեր արքաների парքին, Արտաշեսը որպեսի սատենիկին գրկած նորից վերադառնա, քրի ապին լողանա, որպեսզի ունենանք արտաշեսյան թարմ առավոտներ։ Դժբախտաբար մեր ժամանակը սահմանափակ է, մենք սկսեցինք մեր գրականության գոհարներից մեկի ընթերցմամբ, ավարտենք հաղորդումը եւս մի գրական փոքրիկ քառատողով, սակայն այն չի պատկանում մեր դասականներից մեկի գրչին, այն պատկանում է ժամանակակից հայրենի բանաստեղծ, շատ տաղանդավոր բանաստեղծ Խաչիկ Մանուկյանի գրչին, որից հետո ես կփոխանցեմ տեսախցիկը մեր պատասխանատուին Մայդային փակելու հաղորդումը։ Բարձունքը մերն է։ Տղերքը չկան։ Տղերքն ավելի բարձրում մնացին։ Դիպան աստղերին, աստղերը հանգան, ու մրմուր քսվեց մեր ցամաք հացին։ Շահեցիր երկիր, թե կորցրեցիր, բարձունքը մերն է, տղերքը չկան։ Կներեք ինձ այս էմոցիաների համար, այսքանից հետո մնում է ասել, որ մենք այլընտրանք չունենք, բացի նրանից, որ պետք է հաղթենք այս պատերազմում։ Ես հիմա խոսքը փոխանցեմ Մայդային, որից հետո իհարկե վերջին խոսքը ձերն է, ձեր ուղերձը Լոս Անջելեսի հայ համայնքին։ Շնորհակալություն, անչափ շնորհակալություն։ Բարոն Շիրինյան, պրոֆեսոր, շատ ուրախ ենք։ Խրախուսեցիք մեզ եւ նոր գամքով, նոր հավատքով պիտի քալենք թեպի առաջ, որովհետեւ այդ ժողովուրդը, որ այսօր ինչպես որ դուք գսիք արցանց պետությունը, որ ստեղծված է, սփյուռք եւ հայրենիք չի գա այլևս, ամենքս միասին ենք եւ պատերազմը բոլորիս պատերազմն է, լինելիության պատերազմ է եւ երբ որ գտեսնենք բոլոր դուներում մեջ երդասարտները, փոքրերը, երեխաները, մայրիկները, մեծերը, ամենը միասին աշխատանքի մեջ են զարմանալի է Թուրքը ուզեց փամ անել ադրբեջանցի, որ մեզ դգարացնե, մեզ ավելի միացուց։ Գաբեց աշխարհի 4 կողմը մեզի գաբեց եւ երբ կտեսնեմ երդասարտներու աչքերում մեջ շատ հուրը եւ այդ պատկանելիության եւ հբարդության ըսկացումը հայրենիքով եւ հայ զինվորին հանդեպ իրենց ունեցած հավատքը բոլորս շատ ուրախ ենք, որ միացանք այս ճշմարտության մեջ, որտեղ ասի երկար պիտի չի դեպի հաղթելու ենք եւ հաղթեցինք արդեն մենք արդեն հաղթած ենք եւ կորզնական պիտի հաղթենք Թեքյան մշակութային միության Լոս Անջելեսի հայությունը ծեր ասելույթը պիտի ունգընտրե եւ պիտի լսեցես Գուզեմ որ ծեր պատկամը դակ եւ իրենց ասեք ինչ կա գնալբի նյութականեն ալ քիչ անտին ճիշտ է թե Թեքյանը մշակութային միությունն է բայց Թեքյանը դբրոցներ բացած է գետրոններ ունի մշակութային ուր կբադրաստվի գիտեք աչուշ գիտեք եւ ուր կբադրաստվի հայեցի տաստիարակությամբ ծերունդներ եւ հայրենիքի հավատացած կազմակերպություն ենք մենք հայրենիքին ամեն քույներում Ինչ քույն որ ունեցավ հայրենիքը մենք հայրենիքին է դեղանք եւ ասկային այդ պատկանելիությունը որ կա միշտ կշեշտենք
Պիտի դանք մեր հայրենիքին, նյութականով, հոգվով, սրդով, եթե պետք է լա երթալ եւ գրվելով, մենք պատրաստ ենք։ Ձեր պատկամը գուզեմ նախ շնորհակալություն պիտի հայտնեմ եւ բոլոր անոնք որ այս հաղորդումը YouTube-ով կամ արցանց մտիկ պիտնեն, եթե կփապակին օգնություն ձեր գոչին եւ մեր գոչին ընտարաչելով օգնություն ունեն հայրենիքին, Թեքյանը Los Angeles-ի գրասենյակը 1901 Թեքյան մշակութային միության Թեքյան Cultural Association 1901 Allen Ave Altadena California 91001 as հասցեին իրենց չեկերը գրնան գրգել մենք ուղղակի կփոխանցենք Armenia Fund-ին եւ ասի պիտի չի գնա պիտի շարունակվի հայրենիքը որտեղ պիտի գառուցվի հաղթել են վերջտակավին գառուցելու մենք աշխատանք ունենք Պատրաստ ենք ամեն ցեվով ցեզի դլալու Ձեր վերջին պատկամը գուզեմ ամեն սերունդներուն փոխանցեք երդասարտներուն ինչ ունի կսելիք այդ մայրերը որ իրենց զավակները գործընծուցին կամ հարազատներ ունին գործընծուցին անոնց մխիթարանքի ինչ ցեվով բիտնենք մենք ինչպես պիտաչակցինք աստեղեն Կարծում եմ որ եթե մենք հոգևոր ամբողջություն լինենք որ կանք եւ չլինենք մենակ դժվար պահերին ընդհանրապես լինենք պատերազմը սրում է չէ զգացմունքները մենք բոլոր արծերը ածանցյալ կդիտենք եւ այդ ողեղենությունը կռեալիզացնենք կիրացնենք բայց մի բան պարզ է մենք առանց արդիական պետության ժամանակակից պետության ես սովորաբար Ավստրիայի օրինակն եմ բերում մոդելի իմաստով որպես ընկալելի լինի առանց նման մի պետության մենք չենք հաջողի ինչու որտեղ մենք մշակութային ժողովուրդ ենք եւ շատ լավ է որ մշակութային միություն է Թեքյանը Մենք առանց մշակույթ քաղաքացիություն գոյություն չունենք։ Մենք վերածվում ենք նայեցեք 30 տարին։ Երբ հանդեսվում է մշակույթը, մենք վերածվում ենք շարքային ինչ որ գործանողներ եւ խրվում ենք, կներեք, ցեխի մեջ դուրս չենք գալիս։ Եվ մեր մշակույթի հազարավոր տարիների պատմություն, որ ես ասում եմ, դա առաջագործական փիլիսոփայություն ունի մեջը։ Մեր էության մեջ է։ Ես ուզում եմ չտարբերվենք, այսպես Ես դրան դեմ եմ։ Մենք բացառիկ ժողովուրդ ենք։ Մենք առաջագործության ժողովուրդն ենք։ Մենք Աստվածաշնչի ժողովուրդն ենք։ Տեր լինենք մեր ճակատագրերին։ Իսկ դա մեզ կբարձրացնի։ Մնացած ամեն մեկը տեղում իր անելիքը կգտնի։ Երիտասարդության մասին հպարտ լինեն հայ լինելու համար։ Արժանապատիվ։ Ես չեմ ասում լոպազ։ Բայց մենք մեր արժանապատվությունը պիտի վերականգնենք, որը տրորվել է ցեղասպանության տարիներին թուրքական արշավանքների տարիներին, բոլշևիկյան այլանդակությունների տարիներին, բայց դեք նորից վերականգնենք, հա, եթե երիտասարդության մասին է խոսքը, ես ասեմ հետևյալը, թող այդ Վահագնի երկանկիր իմանան, բոցեղեն ժայթքումները, բայց քանի որ խոսքը նաև արևմտահայության զանգվածի մասին է նախկին, այսպես Վարուժան շատ կարդան, Վարուժան շատ կարդան, այդ բոցերի միջից Հայաստան է ծնվում Միանշանակ է, ես ոչ մի բան չունեմ։ Եվ այսպես է, իրենք իրենց միջավայրում թող շատ հպարտ զգան։ Մենք մշակույթ քաղաքագրություն ենք ստեղծել։ Ես մի բան հիշեցնեմ ամերիկահայությանը։ 20 թվականի հունիսի 1-ին, երբ որ կոնգրեսում քննվում էր մանդատի դիներ չնելու հարցը, բարձր որ ակնհայտ էր որ մերժվելու է։ Արկանզասից սենատոր Ռոբինսոն ազգանունով մեկը ինչ է անում Ելույթ է ունենում, ասում են լսեք, դուք հաջորդին լավություն չեք անում, հաջորդին ունի պատմություն և 18 թվական համաշխարհային պատերազմում հաղթող ժողովուրդ է, լինելով ցեղասպանված, նպաստ է բերել, օրինակ Փարիզի ինքնապաշտպանություն առանց մեզ չէր լինելու, 18 թվականի մասին է խոսքը, և մեր զինվորական ուժի, ինչ է ասում նա, ասում է լսեք, տեսեք, դիմում է իր հայրենակիցների, եթե դուք չեք օգնելու Ուրեմն համաշխարհային քաղաքակրթության վառ էջը Հայաստանը բոցավառվելու է արևելքում։ Դուք հասկանում եք ինչ եք անում։ Հիմա սա մեր գնահատականն է։ Մեր գնահատականն է, ասում է քրիստոնեական Հայաստանն է նշանակում։ Եվ դրա համար ասում է որ մենք պարտավոր ենք, մենք լավություն չենք անում։ Այնպես որ այս գիտակցությունը եթե մեզ է, մեր մեջ է մտած։ Մենք այդ բացիլի նման, լավ իմաստով տարածում ենք մեր միջավայրում, այդ արժանապատիվ հայն է։ Հիմա խոսքս փակեմ, ուրեմն Լևոն Շանթի ուրեմն Նիկոլ Աղբալյանի մի խոսքով,
որը շատ հետաքրքիր է, ամեն հայի գիտակցության մեջ պիտի նստի։ Եվ 19 թվականին Ալեքսանդրապոլում երբ համալսարան էին բացում, որտեղ վառելանյութ չկար, որ տաքացնեին, որտեղ ներկա էին նաև դաշնակիցների դեսպաններ, նախարարներ եւ այլն, նա ելույթ է անում եւ ինչ է ասում։ Այդ պատգամը մնում է։ Ասում է նայեցեք օտարներին եւ մերոնց է ասում։ Մենք այսօր ասում է համալսարան հիմնելով Ալեքսանդրապոլում, մենք ասում է հայկական լեռնաշխարհում վառում ենք այն ջահը, որ պետք է լուսավորի առաջավոր Ասիան։ Այս պատգամը մնում է։ Մենք ոչ Կովկասի ժողովուրդ ենք, ոչ չգիտեմ ինչի, չգիտեմ, մենք հայկական լեռնաշխարհի առաքելությունը կրող ժողովուրդն ենք եւ շատ չպետք է Արցախ եւ այլ, սա Հայաստան է եւ վերջ։ Խնդիր չկա, մենք մշակութային ժողովուրդ ենք։ Հետևաբար ինչն է մեզ մնում է գիտակցել եւ շարժվել առաջ։ Մի քիչ էլ էսպես ասեմ, հա, Սփյուռքի համար մի քիչ երևի ոչ հաջելի մի բան, հա, պայքարը ցեղասպանության ճանաչման համար դուք տեսաք արդյունքը, որը մեկը չի խոսում։ Այն պետությունները, որ համառորեն ճանաչել են ցեղասպանությունը, այս օրերին բառը չեն արտասանում։ Ուրեմն այդ պայքարը տեղափոխում ենք Հայաստանի վերակազմության պայքարին։ Կոնկրետ իմաստով ցեղասպանության ճանաչման հարցը ամբողջ թափով տեղափոխում ենք Արցախի հանրապետության ճանաչման հարցի։ Եվ արդյունքը առարկայական է լինելու։ Ուզում եմ ասել, մնանք այդ գիտակցը, այո, մենք այսօր այդպես ստացվել է, որ մենք չենք կարող բանտյուրքիզմի դեմ կռիվ չմղենք, դա հնարավոր չի, տեսնում եք ինչ է կատարվում։ Հետևաբար Ադրբեջանը պիտի ոչնչանա, չվախենա։ Ադրբեջանին պիտի պարտադրվի դեմոկրատական կարգ, որտեղ իր բնիկ ժողովուրդները, թալիշներ եւ այլն, այդ ֆեդերալ պետություն պիտի ստեղծեն։ Ինչու Ամերիկան պիտի լինի ֆեդերալ, իսկ Ադրբեջանը լինի էթնոկրատ պետություն, մի ցեղապետություն։ Ինչու՞։ Երբ որ բնիկ ժողովուրդները կան եւ այլն, սրանց կենթանացնելը մեր գործն է, եւ մեր զենքի ուժը իրենց վերակենդանացնում է։ Մեր քարոզչությունը բացատրական։ Բայց այսպես դա ինչպես կարող ենք անել, Հայաստանը ինչպես կարող ենք այս 30 տարվա այդ ճահիճից մաքրել։ Եթե մեր գիտակցության մեջ գալիս է որ այո, մենք ջահը 18 թվին Հայաստանը երբ հանրապետություն դառավ, այդ ջահը վառել ենք եւ նա պետք է լուսավորի առաջավոր Ասիան։ Վերադառնում ենք մեր առաքելությանը։ Մենք ոգեղել ժողովուրդ ենք, մենք նյութական ժողովուրդ չենք։ Ինչքան էլ ինչ ուզում են մեզ ասել։ Եվ դա կնշանակի որ առաջ դեպի արարչագործություն։ Հաղթելու ենք, շնորհակալություն, հաղթած ենք։ Շնորհակալություն պրոֆեսոր։ Շնորհակալություն։ Դին մնացեք։